Ja, ek kyk ook met verrommel. Hoor jy, man, Vibora Asabur, man, jy is moch kapitaan, jy moch benzin neem tesel, moch kanestan is tesel, moch jy neem moch. Ek sal schrobak helik. Hulle mi waar kan, mi waar kan, mi waar kan. Ժողովուրդ ջան, մենք եկել ենք ստեղ մեր պահանջում, մեր պահանջը ինչ է, այս մի տարի ու կես արդեն կարելի ասել, բոլորդ է լավ գիտեք, մեր Վարդենիսում, Ազատ գյուղում, մեր երեխեքի հրդեհի կապակցությամբ 15 երեխեն վարվեցին, ըստ իրանց ասելով, որ բենզինով, բայց բենզինի վարկածը, դա արդեն սրվեց, որովհետև ընդեղ օրապա կար, սալդատը, որ օրապա էր, ինքը դադարանում հայտարարեց, որ ես կանեստերով բենզին չեմ տեսել կապիտանի մոտ, մեր մոտ բենզին չի եղել, դա մեկ, դա արդեն հերկվեց, ու մինչև հիմա Փաշինյանի ասածով այդ վարկածն եմ տանում, քննչական կոմիտեն էր, այս մեր դադախազության քննիչականները, բավջե կարելի ասել, ան կաբակցակբար քննում են արել, որը մեկը մյուսին չի բռնում, երևի ես արդեն կասեմ, որովհետև այդ հադորները լրի մի մոտ ես տարել եմ դադարանից, լրիվ ընտերցել եմ մեղադրական եզրակացությունով այդ հադորները, որ լրիվ այդ հադորներում կրկնություն է, ուղորդված, ոնց որ ուղորդված, ասեն, ես ասա, ես ասա։ Միտում եք տեսնում այդ ամեն ինչում։ Քննչական, մեր վարկածը, որ քննչական կոմիտեն չի աշխատում, քննիչները չեն աշխատում, ու հիմա էլ դադավարություն է գնում, ասեն, որ դադավարությունն էլ ոնց որ ոչ օբյեկտիվը, ոնց որ գիտես ինչ, էլի ես կասկածում եմ, որ ինչ-որ դադավորներն են ուղորդված։ Դատավարության ընթացքում մեղադրյալ կապիտանը հայտարարեց, որ դեպքի մասին նկարագրելիս նա չասաց, որ իր ձեռքին եղել է այո բենզինով։ Ահա, ինքը ասաց, բայց այդ վարկածին մենք չենք հավատում, որովհետև իր հետ գտնվող այդ զինվորը, որ օրապանն է, նա էլ ասաց, որ ես բենզին կանեստեր չեմ տեսել կապիտանի մոտ, մեր մոտ էլ բենզին չի եղել, դա հայտարարել է դատարանին։ Այսինքն ճնշումների տակ է հայտարարել։ Ճնշումների տակ է, հա, բայց ի՞նչ է։ Հիմա կառավարությունից Նիկոլ Փաշինյանի ձեր պահանջը ո՞րն է։ Նիկոլ Փաշինյանից կառավարությունից, որ մեր այս քննչական կոմիտեն, որը ռեալ կերպով չի քննում այս մեր աշխատանքը, մենք բազմիցս բողոքել ենք քննչական կոմիտեի համար, որ իրանք լավ չեն աշխատում, դաժե միջև անգամ մենք 4-5 ամիս առաջ պահանջեցինք, որ բան անեին, քննիչին հանեին այս վարյուտից, ուղարկեցին գործը դատարան, հետո նոր վարյուտից ազատեցին այս քննիչին, հիմա ուրիշ քննիչ չեն բերել, մեկը մյուսի վրա է քծում, չգիտեմ ոնց պետք լինի, այս մի տարի ու կես մենք հլը մի բան չեն կարողանում ապացուցել, գալիս է արդեն մտածում եմ, օրինակ միշտ ես մտածում եմ, որ սեստանում են միջև էլ դատավորն էլ դատարան էլ մի վճիրը կայացնում, ասում է բրդան, բայց դա չի լինում, դա արդեն փաստ է, որ մեր երեխեքին թունավորել են, նոր վարել։ Ինչ-ինչ կասկածներում է, որտեղից ձեզ այդ կասկածները եւ ինչ եք լսել, որ մեր երեխեքը ինչ են խոսելու։ Կասկածները շատ կան, ես հիմա որը ասեմ, օրինակ ես որ կարծում եմ այդ բանին, այդ դատաբժշկական քննության հետ տրված եզրակացությունները, ընդեղ ես 15 երեխից կեսը, կեսին գրված է, որ իրան այդ ժամանակ որ վարվել են, ի վիճակ է շարժվել, օգնել, օգնություն կանչել, բղավել, իսկ են կեսը ոչ, ուրեմն ստեղ ինչ ասեմ, ուրեմն երեխեքը ի վիճակի թունավորվել են, արդեն ի վիճակի չեն եղել, որ իրանք դուրս բռնեն, թե չէ հրդեհի ժամանակ էլ ոնց եղավ, որ 15 երեխեն էլ մնացին ու գոյնե երկուսը դուրս չեկան, որ գնան։ Նիկոլ Փաշինյանը հենց դեպքից անմիջապես հետո այդ վարկածն առաջ քաշեց եւ բոլորը այդպես գլխավոր դատախազով եւ դուք ինչ հավատում եք, որ նա կարող է ինչ որ հարց լուծել ձեր հարցում, երբ որ կարծես թե ինքն է դա սկսում։ Չէ, ես հիմա բարձր ասեմ, որ Նիկոլն էլ ոչ մի հարց չի կարա լուծի, ուղղակի մենք բողոքում ենք, տեսնենք հլը միջև վեր
ոնց են գնալու, որտեղ մենք երկու անգամ եղել ենք Նիկոլի մոտ, Նիկոլը մեզ առաջի անգամ կանչեց, գնացինք մենք մեր հաստաբանի հետ 23 հարցեր տվեցին, որից 3-ը պատասխանեց։ Ու ասավ, որ արգիշտեք Հարամյանին, ընդեղ ներկայերին, ասավ, ուսումնասիրեք, մի ամիս հետո ես տնողներին կընդունեմ, որ ասեմ ինչ ա եղել։ Մի ամիս հետո էլ գնացինք, էլի ոչ մի բան չասավ, էլի նորից հեկյատներ, բան ու հելա։ Հարամյանին դիմել էիք, ինչ էր ասում այն ժամանակ։ Դե Հարամյանը նստած լսում էր։ Հարամյանը ասել է, որ հրդե ով է, բանով է, բայց այդպես չի էլի։ Հիմա այսօր ինչ ենք պատրաստվում։ Հիմա պատրաստվում ենք, եթե բան չանեն, մենք արդեն ուրիշ քայլերի, մենք եկել ենք ուղղակի մեր օրինական պահանջը անենք, եթե չէ, նրանից հետո մենք արդեն ամբողջ ծնողներով, մեր հարազատներով ուրիշ ակցիաներ կկազմակերպենք անենք։ Դե պետք է բողոքանդում, համապատասխան, եթե ուստեղ Փաշինյանը չկա, էլ մյուսը չկա ու չեն կարողանում իրանց գործանել, մենք պետք է բողոքարկենք Եվրոտադարան, Եվրոմիության, որ սրանց ասեն, որ սրանք ստեղ նստած են, մենակ խոսալու, ասելու համար, սա գիտեսին, ես չեմ քաղաքական ասում, մենք չենք եկել ստեղ, որ ասենք, տավուշի հողերը սաղտվեցի, ու նա էլ տվեց, բա ինչ արեմ։ Հիմա փաստորեն մենք այն ժողովուրդը մեղ չի։ Հիմա ես կարծում եմ, որ երեխեքին եթե այդպես արեցին, ուրեմն ինչ որ մի բանի դիմաց երթա տվեցին, ոչ որ հիմա տավուշի հողերն են տալիս երթա։ Ես ինչի դիմա։ Նիկոլ Փաշինյանը 23 ասեց, հարցեք, չէ՞ ուղղել։ Հա։ Դե հիմա ես չեմ կարող ասի մեր բանը, մեր փաստաբանը, մեր դասեր ուղղակի ես չեմ բերել, այդ իմ մոտ կա այդ փաստերը։ Որ երեք հարցին պատասխանել դե ինչ էր ասում Տոին, եթե ոչ ասում էր, ես չգիտեմ, օրինակ ես մի հատ հարց տվեցի, ասի բա այդ տերորիստ են մտել այդ գյուղը, դուք դե ինչ եղավ, բա ինքը տեղյակ չէր, ասավ ինչ տերորիստ, բայց փաստորեն երեխեքը մի կիլոմետր հեռու, մի կիլոմետր իրանց այդ ձորակ որտեղ որ մնացել են, մի կիլոմետր հեռավորության վրա այդ սադատի թուրքի բռնել են, բերել, հանձնել են իրանց մետերին։ Մի ժամ, նա մի ամիս։ Մի ամիս առաջ։ Հա, ես հիմա էլ ես չգիտեմ, դա ինչքանով է ճիշտ, դա հիմա ես կարամ դա ասեմ, ինչքանով է ճիշտ, ինչքանով սխալ, արդեն դա մենք պետք է պարզենք, որ միջև էս հրդեհը, ընդեղ էլի տերորիստներ են եղել է գյուղում, դաժե տան մեջ են մտել, թուրքի փող են տրել է տան սեղանի վրա գնացել է։ Ուրեմն ամենի հնարավորը, որ կամ իրանց այդ պաշտաշճան սպաներից մատները մեջն են, որ երեխեքին դենց են արել, կամ է թուրք եկել է տերոր արել, իրանք չեն ուզում ասել։ Եղավ, շնորհակալություն։ Գե։